Ջրմուղկոյուղի ՓԲԸ-ն ընկերությունը 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո վարկյան անգամ չի դադարեցրել մայրաքաղաքի ջրամատակարարումը։ Չնայած ճշնամուտ իրախում հայտնված մայրաքաղաքում տուժել է նաեւ ջրային համակարգը, բայց ջրամատակարարում նախափան էր։ Վթարները վերածվում են անմիջապես անտեսելով վտանգները։ Մեր աշխատողների կողմից քաղաքի շրջօրյա ջրամատակարարումը ապահովելու հետ մեկտեղ կատարել ենք նաև վթարավերացման աշխատանքներ։ Այսօրվա դրությամբ արդեն 100%-անոց այդ վթարները վերացված է և Ստեփանակերտ քաղաքի ջրամատակարարումը լրիվությամբ ապահովված է։ Ճիշտ է, մի քանի օրով քաղաքից բացակայվել ենք, բայց միշտ է մեր լաբորատորիան գործել է, հերթապահ մարդ միշտ էլ եղել է և կատարել է ամենօրյա իր գործառույթները։ Լաբորատորիայի կենսաբան Վարիչ Նարինե Գասպարյանը վստահեցնում է, որ խմելու ջուրը լրիվությամբ համապատասխանում է սանիտարական կանոններին և նորմերին։ Ջրի նմուշահանում և հետազոտություն կատարվում է ամեն օր։ Նոյեմբերի 9-ից հետո նման աշխատանքներ համատեղ իրականացրել են նաև հակահամաճարակային կենտրոնի հետ։ Հետազոտությունների արդյունքներով Ստեփանակերտի մատակարարվող ջուրը համապատասխանում է ջրի արտադրման որակի ապահովման լաբորատորիայի նորմերին։ Լրիվությամբ ջուրը համապատասխանում է, ոչ մի վտանգ չկա, բացի նրանից, որ մենք նմուշահանում ենք մեր զտված մաքրման կայանի ջուրը, բացի դրանից ամեն օր հետազոտում ենք նաև քաղաքի տարբեր գոտիներից, նմուշահանում ենք կատարում և բերում հետազոտում լաբորատորիայում։ Պատերազմից հետո բնակչության մոտ առաջացած անհանգստությունները կապված ջրի ակունքների հնարավոր թունավորման հետ բնական են համարում մասնագետները, բայց վստահեցնում են, անվտանգության խնդիր չկա։ Նմուշահանում կատարում են 15 րոպեն մեկ։ Ակունքում թույն հայտնվելու դեպքում ջուրը միայն 4-5 ժամ հետո է հասնելու մայրաքաղաք։ Արմինե Պետրոսյան, Հովիկ Արաքելյան, օր։